Գավառ քաղաքի Արծվաքար թաղամասում Գավառի համայնքապետարանի նախաձեռնությամբ և ֆինանսավորմամբ դրենաժային առու է մաքրվել։ Կուտակված ստիղմը դժվարություններ էր ստեղծել մարգագետնային այս տարածքում։ Առանց այն էլ առկա խոնավությանը գումարվել էր նաև անձրևաջրերի հետևանքով բնակարաններում առաջացած խոնավությունը, հողամասերը հնարավոր չէր եղել մշակել։ Գոնե սախ էր, կարտոշկա էր, ինչ էր ցանում ենք, մենք յոլա ենք գտել։ Բայց որ ջուրը լցվում, ոչ մի բան չի լինում, տեխնիկա չի կարում մտնի։ Ջուրը բարձրանում, տնին խանգարում է, էսա վերջի տնը սախ ջրի մեջ է, էս թաղ ամբողջ գյուղին, էս ներքևին մասին լրիվ օգուտ է, էս վեր մաքրվում է։ Դրենաժային առվի մաքրումը կլուծի առկա խնդիրները։ Հարակից տարածքի բնակիչները համոզված են, որ տարածքում իրականացված աշխատանքների արդյունքում խոնավությունը կնվազի, տնամերձերն ու մյուս հողատեսքերն էլ հնարավոր կլինի մշակել։ Հողամասեր կմշակենք, մինչը նորմալ կլինի արդեն, ջրի մեջ չենք էլ լինի։ Դիմեցինք պարոն Մարտիրոսյանին, լավ էր, չմերժեց, ասավ, այդ հարցերը կլուծենք։ Ու լուծում է, մենք գոհ ենք պարոն Մարտիրոսյանից, իր անձնակազմից, ամբողջ քաղաքապետարանից։ Դրենաժային առվի շուրջ 400 մետր հատվածի մաքրման համար Գավառ համայնքի 2025 թվականի բյուջեից շուրջ 1 միլիոն դրամ է հատկացվել։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։